Եվ վարչապետը ձեր ձայնը լսում է եւ ձեր հողոպների կամբային տալիս են պատշաճ լուծումը։ Բայց վարչապետից բացի կառավարությունը ելի մարտիկ կան։ Կառավարության հետ մարտիկ, կառավարության հետ մարտիկ, ինձ թվում է, կառավարությունը ոչ չի մտածում։ Որովհետեւ, կայսրություն չի։ Որովհետեւ ասեմ, որովհետեւ շատ մարդիկ դեր նախքինից դեր աշխատում են, որովհետեւ այս 2000-ական տարում մեզ բացարձակ պարզ եղավ, թե ինչա կատարվում։ Աշոտ, որովհետեւ դիմել են պատշաճ շատ մարմիներին, բոլորը դեռ մերժվել են։ Իսկ այդպես մենք ունենք եզրակացություն, որ դիմեք ինչ պիտի։ Ո՞մը։ Սուրեն Պապիկյանը։ Սուրեն Պապիկյանը անձամբ տեղյակ այս հարցում, բայց ոչ մի ձայն, ոչ մի բան չի բարձրացվում։ Չի ասում։ Չի բարձրացվում ոչ մի ձայն։ Դինվելա, չկա մի պատյա մարմին, որ մենք չենք դիմել։ Մինչև խաղար դատախարությունը բռնած այդ գործերի հիման վրա։ Բայց ոչ մի խնդրեմ դիմել։ Համայնքի բացարձակ մեծամասնությունը, բացարձակ մեծամասնությունը դեմ է նախկինի վերադարձում։ Ես չեմ հասկանում, այսօր ինչ օրենք, եթե օրենքը հիմնված է ժողովրդի կամքի եւ ինձ ազատ արտադրման իրավունքի վրա ստեղծել օրենքները։ Իսկ այդ բացարձակ ինչպես Երանուն ազգանուն է։ Հակոբյան Հովանես, ես նույնպես Եղեգնուտ գյուղի ավագանու եմ։ Ավագանու անդամ եմ։ Ավագանու ավագանու քեհին։ Նոր ավագանու, նոր ավագանու։ Այն եթե վարչապետը ձեր ցուցունի ինչ է պատրաստվում։ Մենք ունենք մեր ծրագրերը մի հաջորդ քայլեր պատրաստելու համար։ Ես կանեմ, ես ավագանու։ Չեք ուզում հասնել։ Ոչ չենք ասի, որտեղ այսօր ամեն ինչը Երևան այսօրվա դեստեն կընդունի, չընդունի, այսօր անթան գործից հետո կբխի հաջորդ մեր քայլը։ Ամբողջ գյուղն է սատարում ձեզ։ Այո, ես բացարձակապես ասում եմ, բացարձակ մենք ունենք 600 մեր գյուղում ընդհանրապես ընտրությանը մասնակցելը լավագույնը 850-ի։ Իսկ այսօր մենք ունենք 650-ից ավել ստորագրություն, դա ստորագրություն։ Իսկ կան մարդիկ, որ չեն դրել ստորագրություն, բայց աջակցում են մեզ։ Մենք դիմեցինք հանրաքվեի, չարեցին։ Ասին ստորագրությամբ։ Ստորագրության հավաքում գնանք ընտրության։ Դա էլ չարեցին։ Ուրիշ ինչ պիտի լինի մեր հետո դակա քայլերը։ Իհարկե, պայքարի ես հաջորդ միջոցները, հաջորդ ձևերը։ Որտեղ մենք բազում անգամ ժողովրդավարական ձևով ընտրություն, հանրաքվե, ստորագրի հավաք, բոլորացան, բոլորը արել են։ Բոլորը, բայց ոչ մի արձագանք։ Ինչպես կարելի անտեսել բացարձակ մեծամասնության Եղեգնուտ համայնքի բնակչության կարծիքը, ինչ որ մի հատ որոշում, որը մեկը որոշումը կա ասել։ Շատ կներեք, շատ կներեք, ժողովրդական մի հատ լավ խոսքա կներեք, բայց պիտի ասեմ, մոլան ասածուն թողած, ինչ զրոցնեն աղած։ Ամբողջ մի համայնք կանգնացումա այս ձևա, իսկ նրանք ասում են, չէ, մեկ էս որոշումն արել։ Ամենց խոսքը հետ է տեղիննա։ Շնորհակալություն։ Ընտրեմ։